Աղքատությունը եթե մարդու գլխեմ, ոնց է մարդու գլխեմ, ես թոշակառու մարդ եմ, խելքս ինչ աշխատացնեմ որ լի, ինձ ով գործ կտա։ Դա պետության ձեռին է, ինչ պետությունն է օգնում մարդուն։ Այն օրը վիճակագրական կենտրոնից հաղորդում կար, շատ պարզ ասա, որ աղքատ վիճակ է Հայաստանում։ Այս մեքենաներն մեկն է խաբվեք։ Չէի ասի, որ չկա, Հայաստանի կեսից ավել աղքատ են։ Այս ժամանակաշրջանում իհարկե աղքատ են։ 36-39 հազար դրամով թոշակառուն ինչ անի։ Դե իհարկե վարչապետը նա պետք է ասի, որ չկա։ Մենակ ինքը չէ, բոլորն էլ նման բան ասում են, բայց որ կա բոլոր երկրներում, դա կփաստա։ Չէ, ինչի՞ չկա, եթե թոշակառուն ստանում է 30 հազար դրամ, ո՞նց կարող աղքատություն չլինի։ 30 հազար դրամով ո՞նց ապրի մարդը։ Իհարկե չի կարող ապրի։ Ու դա շուտվանից գալիս է, երկրաշարժից հետո այս վիճակն է մեզ մոտ, անընդհատ սպասում ենք նորությունների, լավ բաների, բայց տեսնում ենք, որ ոչ մի լավ բանի չենք հասնում։ Ալա նայ էլի, գնա նայ։ Սաղ աղքատ են էլի, ով կաստի հարուստ։ Մեկը ասում է, մեկը չի ասում, ես վախելու չունեմ ու ճիշտ էլ ասում եմ։ Թող իմ ասածը տեղ հասնի, թող իմանա, որ տենց երկիր չեն պահում։ Աղքատությունը շատ է, եթե էդ էլ ասեմ, կաշառակերությունն էլ ավելացել է հիմա։ Դե էս Փաշինյանի մարդկանց գլխում է։ Ինչ ասեմ, լավ է։ Իրականում։ Իրականում կա։